Հակոբյանը, Ժանետի գործերի մեջ հարուստ գույներու ներգայացումով իր աբրած միջավայրին միջին արևելքի դիրական ազդեցությունն է, որ գտերսևորվի, ինչպես կհաստատի նաև ինքը արվեստակետը։ Ժանետ Յակուբյան այս ցուցահանդեսով կփորձե իր արվեստին դալ ավելի տրիչ, ավելյալ տրիչ և լայն տարածք, անլրջությամբ կմոդենա իր աշխատանքին, կհարկե արվեստասերը և կուզե իր դերաշխարը հարազատորեն ներկայացնել անոր։ Ժանետի ներդրումը մեծ է նաև այս մարզին առնչությամբ դիպանանահայ մատղաշ սերունդի մոտ հետաքրություն ստեղծելու իմաստով։ Այն երկար տարիներ վարած է նաև համաշխայինի Թորոս Ռոստին արվեստի ակադեմական պատասխանատուի պաշտոնը և այս իմաստով դրված է իրգարելին ու այդ ասպարեզի մեջ կդած է նաև հոգեկան կոհանակություն։ Ժանետի մոտ արվեստի այս մարզը ավելի ընտրգուն է, այն միաժամանակ կգիրարգե նաև օհարեղենի ձևակցություն։ Հավարապես կխոսիմ արևելքին, հայը, որպես քրիստոնյա արևելքի մեջ, որ ինչ արած են իրենց մեջ և ինչ տալիքներ ունի, և մեր իրադարության մեջ արվեստի մեջ կխոսի գույները, որը դա պարզապես խաղաղության նշան է։ Մենք որպես քրիստոնյա, որպես հայ, աս գիտելիսի ներսը, խաղաղ մարդիկ ենք, և ես ադյույն փորձությունների գոյներից ներսը, շնորհակալություն բոլորիցդ։